Բարի երեկո, սիրելի հեռուստատեսողներ, հարգարժան ռադիոլսողներ, եթերում Փարոս հեռուստացրագրի հերթական թողարկումն է, ես Բալաբեկ Վարսամյանն եմ։ Հարգելիներս, ընտրել ենք մի նյութ, որը Երանի իրականություն չլիներ։ Հարգարժան լսարան, այսօր պետք է անդրադառնանք հայրենիքում տեղի ունեցած բացասական երևույթի, հանձինս Մանուել Գրիգորյանի, որը ազգային ժողովի պատգամավոր էր, նաև երկրապահ կամավորական միության նախագահ։ Ինչ գործառույթներ էր արել և որի հետևանքով ինչպիսի վատ վիճակի մեջ են այսօր երկրապահները կամ վետերանները։ Այս կապակցությամբ այսօրվա Փարոսի հյուրն է ազատամարտիկ Արմեն Շահբազյանը, փորձենք վերհիշել և բարձրացնել մի քանի բացական և դրական երևույթները, որոնք պետք է չլինեն և ինչ պետք է լինի։ Բարի Արմեն։ Բարի երեկո։ Շնորհակալություն եմ հայցում հրավերք ընդունելու համար, ուրախ եմ քեզ տեսնելու Փարոսի տաղավարձին, ինչպես ես։ Լավ, շնորհակալություն։ Իհարկե, լավ ասացա, հարաբերական է, բնական է։ Այս երևույթները կապված մեր բանակի հետ, ընդհանրապես մեր հայազգի հետ, ինձ լավ տրամադրություն չի թողնում։ Ես ուրախ եմ, շնորհակալ եմ, որ հրավիրեցիք, իհարկե, քանի որ… Պարոն, քանի մեզ լսում են նաև ռադիոլսողները գրեթե 5-6 երկրներում, որտեղ որ հայկական համայնքը գոյություն ունի, խնդրեմ ձեր կարճ-կենսագրականը, որից հետո կանրադառնանք թեմային։ Ուրեմն երկու բառով ասեմ, ինքնագովասանքով չեմ զբաղվել, երկու բառով ասեմ. Եղել եմ ազգային շարժման մեջ մինչև անկախությունը 88-89 թվական, որից հետո հայոց ազգային բանակ, ՀԱԲ-ը, բոլորը ինչքան մեր հայերը բոլորը ասենք գիտեն այդ մասին, ՀԱԲ-ի, որից հետո ՀԱԲ-ը լուծարելուց հետո բնական է անունը լուծարվեց, բայց ջոկատները մնացին, նորից արեցին իրենց գործը, ինչ որ նախկինում։ Դրանից հետո 90 թվականին լուծարվելուց հետո եղել եմ Մեղրի հրամանատարը, հարյուրապետ, որից հետո Արցախ, Մարդակերտ, Քարվաջար ու վերջացրել եմ 94 թվականին զինադադարով։ Մեր ժամանակները բնականը մենք որպես զինվորներ չէինք, քանի որ բանակ չկար, երթված զինվորներ էինք համարում մեզ։ Կարծում եմ այսքանը հերիք է։ Այստեղ նաև հասարակական գործիչ ես, կազմակերպություններս կյանքի կոչել, անունները որոնք են։ Առաջինը հայոց ազգային բանակը, երբ որ մեր նախկին հրամանատարը Վաղամերիկ Ռազմիկ Վասիլյանը խաղաղ պայմանային բանակը ստեղծելուց հետո ՀԱԲ-ը դարձավ հայոց ազգային հայարիների բռունցք, ռազմահայրենասիրական կազմակերպություն հասարակական, որի ներկայացուցիչ պաշտոնական ես եմ այստեղ, դա էր երկրորդն է զորավիկը, որ ասենք ստեղծեցինք 16 թվականին ապրիլյան դեպքերի հետ կապված, բոլոր ազատամարտիկներ, զինվորներ, որոնք ծառայել են բանակում և համախմբեցինք, որ անունը դրեցինք միասնական կառույց զորավիկ։ Շատ բարի։ Հարգելիներս, ուրեմն այս պահին սիրով ձեզ ներկայացնենք մի տեսայերիս, թե Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը ինչ բացահայտեց, որից հետո կշարունակենք մեր զրույցը։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները հանցավորության դեմ պայքարին ուղված գործառույթների իրականացման շրջանակներում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 235-րդ հոդվածի 2-րդ մասի հատկանիշներով հարուցված քրեական գործով սույն թվականի հունիսի 16-ին խուզարկությունը իրականացրել Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արշալույս գյուղի Լճապնյա փողոցում գտնվող գեներալ Մանուել Գրիգորյանին սեպականության իրավունքով պատկանող հանգստյան գոտում, ինչպես նաև Էջմիածին քաղաքի Ալավերդյան փողոցի տուն 46 հասցեում տեղակայված վերջինիս պատկանող առանձնատանը։ Ակնալճի ամառանոցը գեներալի համար ծառայել է նաև զինվորի բաժի նշագրումով սննդի, հիգենիկ պարագաների, դեղորայքի, զինվորական հանդերձանքի պահեստարանի։ Զինվորներին հասցեագրված արկղներինքից նամակներից ակնհայտ էր, որ արկղերի պարունակությունը դեռևս 2016 թվականին ապրիլյան քառորյա պատերազմի օրերին ուղարկված օգնություն էր առաջնագծի զինվորներին։
զինվորական շապիկներ, գուլպաներ, դեղորայք, բինտեր, վիրակապեր, դեղահաբեր։ Թե ինչու էր այս ամենը հայտնվել Արցախի հերոսի ակնալճի հանգստյան գոտում, կպարզի ազգային անվտանգության ծառայության քնչական վարչությունը քրեական օրենսգրքի 235-րդ հոդվացի 2-րդ մասով հարուցված քրեական գործի նախաքննության շրջանակներում։ Հանրապետության տասնյակ մանկապարտեզներից, դպրոցներից, համայնքներից զինվորներին ուղարկված սնունդը, խտացրած կաթ, մակարոնեղեն, տոմատի մածուկ, պահածոյացված միս և բանջարեղեն, անգամ հիգենիայի պարագաներ, զուգարանի թուղթ, նույնպես պահեստավորված էին հանգստյան գոտու պահեսներում։ Խուզարկությամբ հայտնաբերվեցին նաև պաշտպանության նախարարությանը մատակարարված զինվորի համար հատուկ գրության մթերքներ, որոնք ենթակա չեն վաճառքի կամ այլ կարիքների համար օգտագործման։ Ուշագրավ է նաև Մանվել Գրիգորյանին պատկանող տարածքում հայտնաբերված և արգրավված ռազմամթերքը։ Արշալույս գյուղի հանգստյան տուն 28 հասցեից խուզարկության ընթացքում արգրավել է 18 հատ պեգա 7 տեսակի հակատանկային ականանետ, 20 հատ F1 տեսակի նռնակ, 21589 հատ տարբեր տրամաչափի փամփուշտ, տրոտիլ տեսակի պայթուցիկ նյութի 12 հատ 400 գրամանոց պայթաղյուս, 27 հատ կադե տեսակի պայթուցիչ, 2 հատ գնդացրի փող և մի շարք այլ ռազմամթերք։ Էջմիածին քաղաքի Ալավերդյան փողոցի տուն 46 հասցեում տեղակայված Մանվել Գրիգորյանին պատկանող առանձնատնից արգրավվել է 79 հրացան գործարանային համարներով, 39 ատրճանակ գործարանային համարներով, թվով 12300 տարբեր տրամաչափի փամփուշտ։ Առանձնատանը հայտնաբերվեցին նաև տասնյակ սեփականության վկայականներ։ Մանվել Գրիգորյանին պատկանող հանգստյան տանը հայտնաբերվեցին նաև թվով 3 ավտոպարկ, որտեղ առկա էին ժամանակակից թանկարժեք ավտոմեքենաների հավաքածու, ռետրո ավտոմեքենաների, մոտոցիկլետների և ձնագնացների հավաքածու։ Ուշագրավեր այն, որ հայտնաբերվեց նաև ապրիլյան քառորյա պատերազմի օրերին պաշտպանության բանակի համար նախատեսված ամենագնացների շարք՝ շտապ օգնության մեքենա։ Դրանք պաշտպանության բանակին էին նվիրաբերել Ռուսաստանի հայ համայնքի ներկայացուցիչները, որոնք Մանվել Գրիգորյանը ձևակերպել է իր բարեկամ ների անուններով և տեղափոխել իր սեփական ավտոպարկ։
Ազգային ժողովի պատգամավորը Հանգստյան տանը ունի նաև սեփական կենդանաբանական այգի, որտեղ պահվում են վագր, արջեր, ջայլամներ, կաձի արշավարան։ Ստացված տվյալների հիման վրա պարզ դարձավ, որ ապրիլյան քարորյա պատերազմի մասնակից զինվորների համար նախատեսված սնունդը Մանդել Գրիգորյանն օգտագործել է սեփական կենդանաբանական այգու կենդանիներին կերակրելու նպատակով։ Ռադ ջան, ի՞նչ ես անում։ Նկարում եմ։ Ի՞նչ է։ Տուշոնք է։ Լավ չէ լինա, նկարներս ի՞նչ են գաղթել։ Ոչինչ։ Հա։ Որեն գրած չի արջերին, որեն ուրիշ բան է գրած։ Քրեական գործի նախաքննությունը շարունակվում է, ընթացքի եւ արդյունքների մասին կհրապարակվեն հավելյալ տեղեկություններ։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի համար կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Քաջ զինվոր, հայ զինվոր, սրտիս թրթիերով քեզ եմ գրում այս նամակը։ Ես գիտեմ, որ դու ամենախիզախն ես այս աշխարում։ Դու քո կյանքի գնով պաշտպանում ես մեր հայրենիքը, մեր արևը, մեր երկինքը ու քո տունը։ Եթե ձեռքդ զենք ես վերցրել, ապա քո հայրենիքը պաշտպանելու համար ես վերցրել։ Ես մաղթում եմ քեզ առողջություն, ուժ եւ խիզախություն։ Աստծո ձեռքը միշտ քո գլխին թող լինի։ Սա այն նամակն էր, որը ես գրել էի 3 տարի առաջ, սպասում էի, որ կարողա մի օր գա այս դպրոց, ում որ հասելա։ Գտնի ինձ։ Փոքրիկ Նատալին է, փոխադրվում է 6-րդ դասարան։ 3-րդ դասարան էր, երբ սկսվեց Արցախյան Քարորյան։ Ինքն էլ մյուս աշակերտների պես նամակ գրեց հայ զինվորին։ Պատմում է, որ զինվորի հանդեպ պատասխանատվությունից ելնելով նույնիսկ խնդրել է մայրիկին ուղղել տարասխալները։ Ոչ մի աշակերտ չեր կարծում, որ իր նամակը տարիներով մնալու է արխիվում ու հետո ամբողջ համացանցն է դրան կարդալու։ Նատալին նամակը գրելուց հետո, երբ ուզում էր փակեր ծրարը, ասաց. «Ընկեր Վանսյան, ես այս ցեփը խաչով վերել եմ սալ դնել մեջ, ասի որ մտքով է տանցել այդ իր ծրարի մեջ ուղարկի։ Պիտի որ տեղ հասներ մեր տղաներին, որովհետև սա միայն սնունդը չէր, սա նաև հոգևոր այդ, չգիտեմ, այն ուժներ, որ պիտի այդ տղաներին ընդեղ օգներ»։ Այդ օրերին զինվորն ուներ թե դեղորայքի, սննդի, հագուստի, թե շտապօգնության մեքենայի ու ամենագնացի եւ թե հոգեպես աջակցության անդրաժեշտություն։ Այդ ամենը կազմակերպեց, սակայն ինչպես աշակերտների նամակները, այնպես էլ ուսուցիչների համեստ աշխատավարձի զինվորին ուղարկված օժանդակությունը չհասավ զինվորներին։ Տարիներ անց դրանք հայտնաբերվեցին Մանվել Գրիգորյանի պահեստում։ Ցնցված են թե ուսուցչական կազմը, թե աշակերտներն ու ծնողները։ Մանկավարժներով, աշխատակիցներով հավաքել ենք գումար 200,000, եւ այդ 200,000-ի սահմանում գնվել են տարբեր անհրաժեշտության ապրանքներ, այնուհետև տեղադրվել են 10 արկղերում, եւ ՊՆ աշխատակիցը զինուժ հաղորդման օպերատորի հետ միասին եկել են, նկարահանել են, հետագայում ցույց են տվել նաև զինուժ հաղորդման ընթացքում, մի արկղում 22 բլոկ ծխախոտ, մի ուրիշ արկղում 45 հատ խտացրած կաթ, միսում 30 տոպ թխված կաբլիտ եւ այսպես ներքնաշուժ տարբեր բաներ։ Մարիամն ու Տաթևիկը 6-րդ դասարանում էին գրել նամակները։ Նրանք էլ լսել են ու հուզվել։ Հիմա 9-րդ դասարան են փոխադրվել։ Պատմում են, որ ամբողջ դասարանն է վրթոված։ Մեզ հետ միասին շրջեցին դպրոցում, ցույց տվեցին միջանցքում ազգին վիրալների լուսանկարներով վահանակը, որտեղից հանել ու պատրել են Մանվել Գրիգորյանի լուսանկարը։ Կարծում են, ժամանակի ընթացքում հնարավոր է էլի լուսանկարներ պակասեն։ Մեկ այլ ցուցատախտակին էլ Արցախյան Քարորյայի հերոսների լուսանկարներն էին, նրանց ծնված աշակերտների ստեղծագործություններով ու նամակներով։ Լեռան դանջից նայում եմ քեզ, ել Հայաստան, կապույտ հագիր, ես քո ամեն առավոտի երազանքի կապույտ եմ պարտք, դու քարեղեն իմ առեղծված, իմ քարեղեն ճակատագիր, քո քարեղեն տառապանքի, որդու գորով ու գութ եմ պարտք։ Բարթուի Մանուկյան, Աշոտ Խաչատրյան, Երկիրն այսօր։ Ահա, հարգելի ներս, այսպիսի ցավալի երևույթ։ Ցավում եմ, որ
երկու տարի առաջ շարքային զինվորը ականանետով ուղաթիր, թշնամ ուղաթիրը վայր գցեց, մեր գեներալը ականանետ է պահում իր տարածքի մեջ։ Քանի շտապօգնության մեքենայ չլինելու պատճառով քանի զինվոր ենք կորցրել, արնակամ եղել, շտապօգնության մեքենաներն են կանգնած։ Հենց թեկուզ Էշմիածինում կամ մեր երկրի ողջ տարածքում ինչքան սոված երեխաներ կան, որոնք մսին կարոտ են վարեզբուն իմաստով, բայց կենդանական այգիներում արջերն ու վագրերն են գերակրվում մսով։ Եվ վերջապես, ինչպես չցավաց, երբ մանուկների նամակները չհասավ, մանուկների մոտ, որոնց մոտ արդեն ձևավորվել էր զինվոր հասկացողությունը, իբրև երկրիսյուն, այս հոգևոր այդ արժեքը ոտնահարվեց կամ հարցականի տակ դրվեց, ցավալի է, շարունակենք Արմեն։ Ասում է, որ մեղադրանքները ապացուցված չեն, ծիծաղելի է, ծիծաղելի է իրոք, ի՞նչ մեղադրանքի մասին է խոսքը, երբ որ ժամանակին մենք բարձրաձայնում ենք, այսինքն հին ազատամարտիկ են, սկզբի ազատամարտիկ տղաները, ոչ թե նոր երկրապաները, այսինքն հիմնականում երկրապայի հիմնական կորիզն էլ հին տղաներն են, մեր ընկերները մարտական։ Մենք որ բարձրաձայն ենք, որ սրանք թալանչիներ են, սրանք պատերազմի չեն մասնակցում, գալիս են մեր հետևից ազատագրած տարածքներ, մենք միջև վերադառնում ենք, այսինքն սահմանակետը այդ պոստերը դնելուց հետո հետ ենք վերադառնում բնակելի տարածք։ Ոնց որ կարծես մի հատ փոթորիկ անցած ընդներ այդ տարածքներով, այսինքն 5-րդ բրիգադ եկե հավաքե տարել էր ամեն ինչ։ Այդ մասին բոլորը գիտեն, ես շատ եմ խոսել իմ եթերներից, մեր եթերներից, այդ մասին ես միշտ ասել եմ, մանվել է, այդ բրիգադը այն բրիգադն է եղել, որը որ աշխատել է Վազգեն Սարգսյանի համար, կրվող տղաներին խաբում էին, թե դա գնում է պաշտպանության նախարարության ֆոնդին այդ ամեն բանը, ավարը, բայց բարից բուն իմաստով այսօր տեսնում ենք, որ փաստորեն մանվել է ավել կալվածատեր է, լավ ամեն ինչ ունի, ամեն ինչ տեղը ոնց ասա, ինքն իրեն ապահովել է, մինչև անգամ սկսել է իր հաճույքի հետևից գնալ, գազանանոց, բան ասենք, բայց վերադառնամ հարցին, մեղավոր է թե չէ, ես կասեմ պատմության մեջ իր գոյություն ունի մի բան, ես մի քիչ հիմա ինչ որ ասեմ ցավալի է լինելու, բայց պետք է ասեմ, որպես երթվել ազատամարտիկ 108 մեր երիտասարդ հայ զինվորների մահը սրանց նմանների վրա է, ուսերի վրա է, սրանք են պատճառը այդ զոհերի, ես չեմ ուզում մնացածի նման ասեմ, գիտես ինչ, թամփուշ չարացրեցին դրա համար մահացան, կամ ես չարեցին դրա համար մահացան, չէ, ես դրա մասին չեմ խոսել, սրանք միշտ դավաճանել են, ուրեմն մեր ազգային բանակի դավաճանող որևիցե անձ պետք է խստագույնս պատժվի, եթե ինձ հարցնեն հիմա ասենք, կարող է մի քիչ դաժան հնչի իմ խոսքս, բայց գնդակահարություն ասեմ դրա նման մարդկանց, նա այսօր իմ սերունդի 108 տղաների մատաղ արել թուրքերին, ուրիշ տեղ տարբեր տեղերը ելույթ ունենում, ինչ որ ես բարձրաձայն, ով ինձ դեմ գա, ես նա է թուրքը, դու ամենամեծ թուրքը դու ես, այսօր մատաղ ես արել, ես չեմ հիշում այս անկախության տարիներին այդպիսի մի հատ հրամանատար կամ մի փոքր ջոկի հրամանատար, որ իր զինվորների համար չի դողացել, ֆիդայական ջոկատներից սկսած մինչև բանակը, Սամվել Բաբայանին մի հատ զենք չեմ ասել, ես ընգլխից եմ ասել, որ դա զենք չի էլ կարա լինի, մինչև ինքը ընդհանուր բանը չունենա, դրա համար, որ ինքը սկի տեղյակ էլ չէ դրանից, ընդամենը խոսք էր ասել, 6 տարի դատեցին, հիմա ինձ ասում եք ապացուցված չի, կամ Զիրասեֆելյանին, իմ ասում եք ապացուցված չի, չեմ հասկանում, իմ տանից գան մի բանակի զենք հանեն ու ապացուցված չի, դեռ էդ ինչ է նշանակում, այսինքն գնդակարեք այդ մարդուն, գնդակարեք, որ հայազգի մեջ վերականգնեք հավատքը դեպի մեր բանակը, մեր պետականությունը, որ հասկանա այսօր ժողովուրդը, որ իրոք պետականությունը վերականգնվել է, ազգային գաղափարը ամենավեհն է, մեր սերունդը, նոր սերունդը ամենաբարձր արժեքն է այսօր, որը կանգնած սահմանում ցույց է տալիս, մենք քնենք հայրենիքում, քնենք հանգիստ, չմտածենք մեր, ասենք ինչ, անհանգստության ասեմ, թե կորուստի, թե ապագա սերունդի մասին։ Արմեն, ամենավտանգավորը, որ տեղի է ունեցել,
ինչպես դիտեցինք տեսանյութի մեջ, դասատունները, որ տարիներով սերունդ են դասիրակել, հատկապես վերջին 20-25 տարվա մեջ, հերոսի կերպար են ներկայացրել, հասկանում ես, ու երեխան դպրոցի կամ մանկապարտեզի, այսինքն երեխան, որ արդեն տարաճանան չէ, նամակ է գրել իր հերոսին, ու նամակը տեղ չի հասել, այսինքն այդ նույն ուսուցիչը ինչպես պետք է բացատրի, թե իր հերոսը, որ ինչ արեց հերոսը, շատ լավ ասեցի, հասկանում ես, շատ լավ ասեցի, սպանվել է արդեն հավատքն է կրկին սպանվել, կամ սփյուռքը հայը, կամ կարևոր չի սփյուռքը հայը, յուրաքանչյուր հայ, աշխատիկ ապրող հայը, որ իր վերջի կոպեկներով ինչ-որ մի բան է գնել, հա, թեկուզ մի հատ նասկի է գնել, ինչպես պետք է վերականգնվի այդ հավատը երեխաների մոտ, այնպես ամենակարևորը նոր սերունդի հավատքն է կոտրվել։ Ես ասեմ, ինձ թվում է, մեզ ուշումն պետք է անցնենք կարճ դադարի։ Շատ լավ։ Հարգելիներս, ես չգիտեմ, թե ինչպես պետք է վերականգնվի, համենայն դեպս մեդիա և մամուլի շնորհիվ, քաղաքական և պետական գործիչների շնորհիվ, հասարակական գործիչների շնորհիվ, կրկին անգամ պետք է էլ ավելի զարկ տանք մատաղ սերնդի դասիրակության գործում, որպեսզի այն հավատը, որոնք կործել են, թեկուզ նամակատերերը նորից վերականգնվի։ Քիչ հետո կմիանանք ձեզ։ Հարգելիներ, շարունակում եմ զրուցել ազատամարտիկ Արմեն Շահբազյանի հետ և շարունակենք հենց այնտեղից, որ ամենավատագույնը տեղի ունեցավ մատաղ սերնդի մոտ, եթե իրական հերոսները, որոնք որ իրենց կենսագրությունով ապացուցել են բազմիցս անգամ, ճանաչեցին որպես, այսպես ասեմ, բանտարկյալներ, կամ չգիտեմ ինչ տեսակի, կամ երկրից դուրս եկան, կամ խղճուկ վիճակների մեջ են ապրում, իսկ մարդկանց կամ պետական լծակների շնորհիվ հերոսներ ծնվեցին, հերոսներ դարան, կոչումներ տրվեցին և այլն, և այսօր մատաղ սերնդի մոտ խապկանք է, ով է իրական հերոսը։ Արմեն, փորձենք շարունակել։ Ես միտքս ուզում եմ շարունակել, շնորհակալություն իհարկե, միտքս ուզում եմ շարունակել, ժամանակ առ ժամանակ, որ խոսում էինք, թե այստեղ, թե Հայաստանում, չէ, որ փորձում էինք հասցնել ժողովրդին, որ գիտեք ինչ, սրանք հերոսներ չեն, մի հերոսացեք, ըկել ասենք ուղիղ եթերում չէ, բայց կզանգարեինք, ասեին Արմեն ջան, հիմա լավ են, վատ են, ասենք այն մայրական բաներ խոսում հայի, լավ են, վատ են, գոնե ես երիտասարդության մոտ իրենք ոգի են բարձրացնում, իրանց կերպարը, բա հիմա ինչ անենք, լավ, այսօրվա մասին էինք խոսում, այդ կերպարը պատրվեց, այդ կերպարը չկա, պաստորեն մեր առաջ կանգնած են ազգի դավաճաններ, ոնց մասին մենք խոսում էինք 20 տարի, 10 տարի առաջ, հիմա այս ազգի դավաճաններին ինչ եք ուզում անեք, ոնց եք ուզում մեր նոր սերունդին ներկայացնեք, ինչ անեք, որ վերականգնվի, ես գիտեմ դրա լուծումը, ես օրինակ մի քիչ ավելի շատ իմ կյանքը անցել է զինվորական, ռազմական այս բաների մեջ, հա, քանի որ մինչև արցախյան պատերազմը ես նաև Աղավանստանում եմ ծառայել, ունեմ ռազմական ասենք փորձ ու բան, իմ համար այսօր, որպեսի վերականգնվի, այսպես ասած ճշմարտությունը, այս հավատքը դեպի բանակը, մեր զինվորը, մեր երիտասարդը, չէ, վերջիաշով ուզում ես, թե չես ուզում, նրանք, ախր այդ երեխեքը, նրանց համար ասենք գեներալ չեմ ուզում ասեմ, մանվելներ կամ բաներ, սրանց ախր իրանք իրանց նկարները բերել են այսօր ապրիլյան հերոսների, զոհված հերոսների կողքին են դրել նրանց նկարները, այսօր գնանք հարցնենք դպրոցում, բոլորը ասենք սենց մանվելին ճանաչում են, բայց ոչ մեկ բեկորին չի հիշում, որ կամ հերոս չգնանք Սամվել Բաբայանին, որ մարդը ողջ է այսօր, բայց բանտում էր, որ մարդը 12,000 քառակուսի մետր հող տարածքա մեր հետ միասին որպես հրամանատար ազատագրել, հիմա խնդրում եմ ինձ ասեք, էլի, սրանցից ո՞րն է գեներալը, սրանցից ո՞րն է, կամ կանգնում են բարձրաձայն են բան, չգիտեմ սպարապետներ կամ չգիտեմ զորավարներ, ի՞նչ համեմատություն է։ Չգիտեմ սպարապետ, զորավար, սպարապետ մենք նժդեհին, զորավար գիտենք Անդրանիկին, զուգահեռականներ կարող է անցկացնել մեր
ժողովուրդը մեր հայրենակիցները եւ փոխանցի ըստ այժմ մեր երիտասարդներին, թե ինչ եղածի հետ կապված ինչպիսի դիրքորոշում ունի Հայաբուական Դաշնակության խմբակցության ղեկավարը Արմեն Ռոստոմյանը, այն կուսակցության, որը որ ամբողջ աշխարհում գրեթե 200 երկրների մեջ ունի իր մասնաճյուղերը, որոնք որ ընդամենը մեկ հրահանգով բավականին լուրջ օգնություններ են ուղարկել Արցախ, փորձենք լսել այս պահին։ Պան Ռոստամյան, ձեր գնահատականն եմ ուզում երեք ազգային անվտանգության ծառայության հրապարակած տեսանյութի հետ կապված խուզարկություններն իրականացվել Գեներալ Հանրապետական խմբակցության պատգամավոր Մանվել Գրիգորյանի առանձնատանը եւ տանը, եւ դուք կարծում եմ նույնպես ականատես եք եղել, թե ինչ է հայտնաբերվել ապրիլյան պատերազմի մասնակիցներին ուղարկված օգնություններ այնտեղ բանակի համար նախատեսված սնունդներ, որի վաճառքի ենթակա չէ, ինչպես եք դուք սա գնահատում։ Գիտեք, ես այն դեպքն է, որ մարդ ասում է իր տեսածին չի կարողանում հավատալ։ Սա սառը ցնցուղ էր, որ շատ խառը զգացմունքներ է առաջացնում։ Իհարկե, ամենամեծ ցավը ես այս ամենի հետ կապված տեսնում եմ նրանում, որ պատկերացնում եմ, թե ինչպես կարող է Ադրբեջանը սա օգտագործել։ Ասել է, հա տեսեք ձեր հերոսները ովքեր են եւ այլ եւ այլ, եւ սրանից բխող շատ տհաճ եզրահանգումներով։ Այս սառումով է, որ կարծում եմ, որ մենք պետք է մոտենանք շատ լուրջ եւ խիստ այս հարցերին։ Եվ կարծում եմ, որ այն ինչ որ ներկայացվել է, թե դա հաստատվում է, այստեղ երկու կարծիք լինել չի կարող, սա պետք է միանշանակ ոչ միայն դատապարտվի, այլ արմատախիլ արվի մեր մեջից, որ այսպիսի բան երբևէ տեղի չունենա։ Որտեվ ես իհարկե գնահատում եմ Մանվել Գրիգորյանի անցած ուղին, ի վերջո 5-րդ բրիգադը լուրջ դերակատարություն է ունեցել, ազատագրելով այդ տարածքները, բայց նույն Ադրբեջանը կարող է ասել, հա տեսեք ովքեր են այդ տարածքներն ազատագրողները, եւ սա է, որ իմ համար շատ մտահոգող է։ Բայց ես վստահ եմ, որ պետք է գործը ամբողջությամբ լիարժեք բացահայտվի իր բոլոր կապերով եւ հնարավոր դերակատարներով։ Այսինքն միայնակ նա չէր կարող, չէ՞, այդ ամենն անել պարոն Ռոստամյան։ Կարծում եմ, որովհետեւ այդ ծավալը, որ հայտնաբերվել է, այն էլ երկու տարի հետո։ Կարելի ենթադրել, թե ինչքան է եղել երկու տարի առաջ։ Ենթադրելի է, այո, թե ինչքան կարող է լինել երկու տարի առաջ։ Ցավը նաև այն է, երբ որ մենք այդ օրերին գտնվում էինք առաջի գծում եւ մենք ունեցանք առիթ այստեղ քննարկելու ապրիլյան պատերազմի հետքերը եւ նրա հետևանքները, մենք այստեղ ներկայացրեցինք այն պահածոյի բանկաները, տուփերը, որոնք որ մեզ փոխանցել էին հենց այդ զինվորները, որ ուտելի չէր ուղակի դա։ Այսինքն փաստորեն մեր զինվորներն այդ օրերը ստացել են պահածոյի այնպիսի տեսակներ, որոնք հնացած, ոչ միայն հնացած, այլ ուտելի չէր, իրենց պարզ խոսքով ասում էր, գցում ենք շանդեմը, շունը չի ուտում։ Այսինքն այդ դրանք վերել ենք, այստեղ ներկայացրել ենք։ Զինվորները, իհարկե, այս առաջի գծից բերված բաներն եմ ասում, այդ օրերին, որ կոշիկներ եւ այլ կապի միջոցներ, այդ վիճակների մասին խոսակցություն էստեղ եղել է, եւ հիմա երբ որ հետ ես գնում, պարզվում է, որ ասենք այսքան ապրանք կար, որոնք հասցեավորված էին սահմանում ծառայող զինվորներին, ուղղակի ապշում ես մարդ, ուղեղի մեջ չի պատ։ Ինչու էր այդ քայլին գնացել, ինչու էր դրանք այդ ամենը անբարել իր մոտ։ Ես չեմ ուզում բարեախոսություններ դառնա իմ ասածը, իսկապես շատ մեծ ցավ եմ ապրում։ Առաջերտին նրանք պետք է պատասխան տան այդ երեխաներին, այդ նամակները, որ պահել են, ինչու են պահել այդ նամակները, ինչպե՞տի պատասխան են, չգիտեմ։ Կարծում եք այդ նամակները պետք է ուղարկվեն, հավաքվեն եւ ուղարկվեն թեկուզ ուշացումով։ Իհարկե, իհարկե։ Հուզված եք դուք, պան Ռոստամյան, իսկապես այդքան ձեր վրա ծանր ազդեցություն են թողել այդ նամակները հատկապես։ Երևույթը։ Պան Ռոստամյան, մեկ հարց եւս, դուք կարծում եք, որ առանց պաշտպանության նախարարության այն ժամանակվա իմացության դա հնարավոր էր անել, առանց Գերագույն գլխավոր հրամանատարի, առանց պաշտպանության փոխնախարարի, ով այսօր նախարարի պաշտոնն է զբաղեցնում։ Չգիտեմ, գործը պետք է լիարժեք քննվի, նիանշանակ է, այդտեղ այդ դեպքը չի, որ ինչ որ պետք է փակ տարածներ լինեն։ Փաստը ցույց է տալիս, որ անձեռնամխելիությունը բերել է նրան, որ եղել է նաև անձեռնամխելի տարածքներ ընդհանրապես։
որ բնականաբար անընդունելի է, և այս նոր շունչը, որ մենք հաղորդել ենք բարեփոխումների, պետք է հենց դա անի, դիպացի բոլոր փակ դարպասներն ու տարածքները պետք է մեր բանակը ղեկավարվի արդյունավետ, այսպիսի երևույթները բացառվեն, և այս օրինակի վրա էլ դա ավելի հեշտ է կատարել, կարծում եմ, որ մենք վստահ լինենք, որ բանակը մեր սրբությունների սրբոսն է, և դա մենք սրբությամբ պահում ենք։ Եվ վերջին հարցը, պան Ռոստամյան, անձեռնմխելության հարցը, եթե բերվի, դուք կարծում եք ազգային ժողովը միահամուռ միասնական դիրքորոշում պետք է արտահայտի այս հարցի շուրջ, որպեսզի զրկեն Մանվել Գրիգորյանին անձեռնմխելությունից և կալանավորեն։ Ես իհարկե ամենը զգացական էր, բայց նաև իրավական կողմը կա, պետք է ամենչանել ամեն դեպքում, որ դա մեր համար է պետք, երկրի համար է պետք, որ դա կատարվի բացառապես օրենքի շրջանակներում, օրենքի տառին և ոգուն համապատասխան, ոչ թե նրա համար, որ խոսքը գնում եմ Մանվել Գրիգորյանի մասին, այլ ընդհանրապես պետք է դա պրակտիկա դառնա մեր մեջ, և այդ առումով մենք պետք է ամեն ինչ նայենք, որ սահմանադրությամբ և օրենքներով նախատեսված ամեն ինչ կատարվի, սահմանությունը օրենքը քվեարկեք անձնապես, որպեսզի նա ստանանք, մենք դեռ չենք քննարկել ֆրակցիայով, բայց նյութերը կստանանք ամբողջությամբ, բնականաբար կարծում եմ շատ զարմանալի որոշում չի ունենա դաշնակցությունը։ Շնորհակալություն, պան Ռոստամյան։ Արգաժան լսարան, շահունակում եմ զրուցս ազատամարտիկ Արմեն Շաբոյանի հետ, փորձում ենք լուսաբանել իրողությունը, ինչ տեղի ունեցավ, լսեցիք նաև հասարակական քաղաքական գործին, և ասեմ, որ այլ քաղաքական գործիչները նույնպես ապշած են և նույն կարծիքին են։ Արմեն, շարունակենք մեր զրուցը։ Ես իբրև ազատամարտիկ, իբրև մարդ, որ քաջատեղյակ է Հայաստանի Հանրապետության ուժային կառույցների աշխատանքին, չեք կարծում, որ այսքան զենք զինամթերք առանց իշխանությունների իգիտությամբ չէր կարող լիներ ուղղակի որևիցե մեկի մոտ? Շատ լավ հարց է, կպատասխանեմ, քանի որ ես ինքս էի ուզում այդ մասին խոսել։ Մանվելի, Սեյրանի ու էլի տենց գեներալների դեպքում հնարավոր է, որ տեղյակ չլինեն, որովհետև նախարարները նշանակովի են, այսինքն անկախ իրենց ցանկությունից իրենք դառնում են նախարարներ, չգիտեմ ինչի որոշում են, որ այդ ժամանակաշրջանում այս մարդը պետք է լինի նախարար, օրինակի համար, չէ՞, ու բոլորը կարծես ինչ-որ վախ ունեն երկրպահից։ Երկրպան տեսանք, 30-40 հոգի էր ընդամենը գնացել, պահանջում էր Մանվելի ազատումը, բայց երկրպան չի, անունն է մնացել, Վազգենի սարկած անունն է մնացել, երկրպահ։ Հիմա տես, որովհետև երկրպահի հիմնականը էլի եմ ասում, տղաները, իրոք հայրենիքի համար առընթափած կյանք տվող տղաները մինչև այսօր, բայց ասենք ով են Մանվելը, դա ուրիշ մի խնդիր է, դա մի ուրիշ հարց է, իսկ ղեկավարության պաշտպանության նախարարության, որ ասենք նախարարը կամ ես մեկը կամ մյուսը տեղյակ են, նրանք անձամբ վախենում էին Մանվելից։ Հիմա ինչի համար, դա համար եմ ասում, Մանվելը կարար ինքնագլուխ տարբեր բաներ աներ, այսինքն կարար ճանապարհ փակել, այս օգնությունը, որ մինչև անգամ օգնությունը պետք է անցներ Արցախ, ինքը ճանապարհը իր ասենք ճակերտավոր երկրապահի տղաները փակել են, քաղաքացիականին չեն թողում, ասում են դու ընդեղ պատերազմը դու պիտի չգնաս, դու թող մենք կտանենք այդ ապրանքը, ասենք այս կարգի կարալնի, իսկ զենքերի մասին էլ խոս չկա, զենքերի նորված զենքեր չեն, վաղուց ունեն նրանք զենքերը հավաքած, դեռ հոկտեմբերի 27-ի դեպքից հետո դրանք ես նույն երևի այս կարգի զենքերով արդեն գնացին ազգային ժողովի բանի վրա, շենքի վրա, ու կարծես վրեժ խնդիր է լինելու Վազգեն Սարգսյանի համար, բան էլի, այսինքն այդ զենքերը միշտ իրանք ունեցել են ու իրանց իրավունք տրվել է ունենալ այդ զենքերը, ու ես վստահ եմ մեր ազգային անվտանգությունը, եթե ասինքս այնպիսի մի կառույց լիներ, որ կարանար խոսար, ասենք հիմա ինքը կհաստատար իմ խոսքերը, ու ես վստահ եմ, իրանք բոլոր ինֆորմացիան ունենք, մենք հիմա կարող ենք ասենք այստեղից այնտեղից խոսենք, բայց վստահ եմ, վաղը իրանց ազատություն տան իրանց գործելակերպի մեջ, իրանք հաստատ կբացահայտեն ոչ թե Մանվելներ, ավելի գեներալներ կբացահայտվեն, ուղղակի մեր տղաներին, մեր ծառայության ազգային իրավունքը պետք տալ, չբռնանալ, ցուցումներ չտալ կամ բան չանել,
որ իրանք իրոք ամեն ինչ հասցնեն ավարտին։ Իսկ ինչը մնում է այս ամեն ինչին, ասում եմ, մեր անհաջողությունները գալիս են շինչսու, ովքեր ժամանակին, ասենք 90-ականներին են դուրս եկել Հայաստանից, հիշում են, կար այսպեսի հասկացողություն, ասֆալտի ֆիդայիներ։ Սրանք այդ ասֆալտի ֆիդայիներն էին։ Մենք զենք հայթայթում էինք մի տեղից, հասցնում էինք սահման, հետներս տանում էինք։ Սրանք ազատագրված տարածքներից վերցնում, հետ էին բերում տուն, իրանց տները, այդ ինչ որ հիմա տեսնում ենք, փոխանակ հանձնեն բանակին, բանանեն, այսինքն այս է եղել ընդհանուր, սրա մասին վաղուց խոսել ենք, տարիներով ենք խոսել, ասենք ես շատերը չեն հավատացել, շատերն էլ չեն ուզեցել, որ ասենք նոր սերունդը, հենց նոր սերունդի մոտ կոտրվի այդ հայրենասիրությունը, իրանց թվում էր, թե ինչ-որ խաբեության կարելի հայրենասիրություն, բայց այսօր ինչ պետք է պատասխան տաք այդ երեխեքը, որ նկարներ են պոկում, վաղը էլի նկարներ կպոկվի այդ դպրոցի այդ ցուցանակի վրից, որտեղ որ հերոսների նկարներ են զոհված, դրանց կողքին կան ողջ մարդիկ, որոնք հերոս, ոչ թե հերոս, այլ ընդհանրապես հայ կոչվելու իրավունք չունեն, հիմա վաղը դրանք էլ բացատրեն, դրանց էլ պոկեն, հետո ես չեմ մտածում այս սերունդի մասին, այս սերունդը ուր է գնալու այդ ձևով, այսինքն կոտրվելու է նրա մեջ հայրենասիրությունը, սերը դեպի բանակ ու զինվորը հայ։ Մի խոսքով ահավորա, խոսքեր չկա, հետևանքները, երբ որ հասկանում ես, ինչ տեղի կարող է ունենալ և ինչ է տեղի ունեցել, ահավորա, ավելի ահավորը, Արմեն, վերջերս, բավականին վերջերս, հա, մի շապատ, երկու շապատ առաջ, եթե չեմ սխալվում, արդեն բացահայտվեց, որ Նախիջևանից ազերիները առաջ են եկել քանի կիլոմետր, հա, Նիտրալ տարածք են, այսինքն այս խնդիրների շուրջ էր, որ փորձում ենք բարձրաձայնել, բացահայտել, բացահայտվել էր արդեն, ինչպեսի քայլեր պետք է ձեռնարկվի մեր իշխանությունների կողմից կամ միջազգային կառույցների կողմից, ու արի ուտես այս թեմայի կողքին բացահայտվեց այս տեսակի մի թեմա, որը որ շուկ գցեց, այսպես ասեմ, իրական վտանգին, ինչ որ եղել է, արդեն եղել է, ազգային անվտանգության գործիչները կամ քննիչները արդեն աշխատանքներ են իրենց կատարում, ինչ ես կարծում, այդ երևույթները, որ ազերին է սկսել կամանց-կամանց առաջանալ դեպի Նիտրալ գործի և լրությունը, միապաղաղ լրությունը միջազգային հանրության կողմից նույնպես, ես հիմա ուզում եմ մի փոքր շատ ճիշտ եմ, երևույթ եղել են աղկինում, եղել են, ուրեմն մենք մի քանի երկու շաբաթ առաջ հյուր էինք Պետրոս Աջյանի եթերում, չէ՞, կարծեմ այդ մասին խոսեցինք, ուղղակի ժամանակի առումով չկարողացանք բացահայտենք շատ բաներ, ասենք խոսենք շատ բաների մասին, փաստորեն ես լավատեղյակ ուղղակի տեղեկություն ունեի, որ ազերիները մտնում են, ուրեմն այդ Նիտրալ զոնա, այսինքն Չեզոք գոտի կոչվածը, ու սկսում են ինժեներական աշխատանքներ, այսինքն նոր պոստ է դնել։ Մերոնք բնականը, այսինքն հրամանատարությունը, սահմանապազորդը, բան վերջապես պատրաստում է գործողությունների, որ թույլ չտա։ Ցավոք, բայց պետք ասեմ, որ Գենշտաբը, այսինքն նորանշանակ գլխավոր շտաբի հրամանատարը, ահազանգին պատասխանում է այս կարգի, որ իրավիճակը փոխվել, քանի իրանք չեն հարցակվում մեր վրա, ուրեմն ամեն ինչ նորմալ է, պետք չի ոչ մի բան խառնել։ Վերահսկվում է իրենց կողմից։ Հա, ես չգիտեմ ինչն է վերահսկվում, բայց գիտեմ, որ սահմանները հսկում են մեր զինվորները։ Չես կարող նստես Երևանում, հսկես սահմանները, այնտեղ զինվորներն են հսկում հրամանատարներով հանդերձ իրենց։ Հիմա ամենը վատագույնը, երբ որ Մարդակերտի Թալիշի դիմացը կանգնած են զորքեր, ուրեմն բերել են Գյանջայից, տարբեր իրենց շրջաններից, զորամասեր են տեղափոխել դեպի Մարդակերտ։ Այս մասին ոչ մեկ չի ահաձայնում, ոչ մեկ չի խոսում, սա մի հատ սև ամպա հավաքվել է մեր Արցախի գլխին, այսինքն սրանք հենց նես չեն բերել, ու գիտես ինչ է ամենաբանը, որ պատրաստեն հեռահար, ինչ-որ պատերազմի են պատրաստում, ոչ թե ասենք նախկինում ինչ-որ եղել է, այսինքն իրանց դասավորվածությունից, հիմա սա հարցերի հարցն է, մանվելն էլ է, մյուսն էլ, դրանք մեզ հետաքրքիր չեն, մեր ազգային անվտանգությունը իր գործնանում է, ճիշտ է, դա ոստիկանների գործն է պետք անեն, բայց հիմա ոչինչ, օվրանում է, կարևորը արվում է, բայց հիմա այս հիմնական մեր իսկական է նեղած խնդիրը, որ մեզ կբերի կանգնացնի բանի առաջ, խնդրի առաջ, դրա մասին է պետք մտածել։ Արմեն, ցավում եմ, որ մեր ժամանակը շուտ է սպառվում,
դեռևս ունեի բազմաթիվ հարցեր, կային հարցեր նաև թեկուս Արցախի ինքնորոշման ճանաչման հետ, Արցախը որպես մաս բանակցությունների, Մինսկի խմբի եւ այլ եւ այլն, հարցեր կար, նման տիպ երևույթներ կար, բայց եւ այնպես թողենք հաջորդ ծրագրերի ընթացքում կանրադառնանք անպայման, իսկ ինչ վերաբերում է ժողովրդի կողմից Դադաստանը, ունեմ մի տեսա երիս, որը որ նկարահանվել է տասնյակ տարիներ առաջ, կարծեմ հենց ստեղին է, խնդրեմ ռեժիսորին որպեսի ներկայացնի։ Դատարանը որոշեց քեզ դատապարտել գնդակահարության։ Ինչու՞։ Որովհետև մեր պետությունը բժշկին քիչ է վճարում, հովվին քիչ է վճարում, բոլորին քիչ է վճարում, որպեսզի խնայված միջոցներով այս երկիրը դարձնի երկիր, իսկ դու գողանում ես այդ խնայված միջոցները, սերմացու գողացող մկամպես, թուխս գողացող աղվեսի պես։ Ցանկանում եմ, որ նոր կառավարությունը Թավշյա հեղափոխությունից հետո նորմալ վճարի բոլորին, որպեսի նմանատիպ գողություններ տեղի չունենան մեր երկրում, ցավալի երևույթներ տեղի չունենան։ Այսքանով ավարտեցինք մեր ծրագիրը, մնացեք բարև, կհանդիպենք հաջորդ շաբաթ նույն կանից նույն ժամին նորություններով։